Եկեղեցին քրեական օրենսգրքեն ազատ վայր չէ։ Աշխարհիկ օրենքի և սուրբ գրային արդարության քերագայությունը։ Այսօր որոշ շրջանակներ կփորձեն հանրությունը մոլորեցնել բնթելով, թե իբր պատմության մեջ առաջին անգամն է, որ հոգևորագամը կամ կաթողիկոսը կգանքնի աշխարհիկ դատարանի առջև։ Սա բացահայտ ապատեղեկատվություն է, որու նպատակն է սրբազան քողի տակ դատական անօրինականություններն ու կամայականությունները ծածկելը։ Եկեղեցին որպես երկրային կառույց և իրավաբանական անձ ազատված տարած չէ քրեական օրենսգրքեն, ոչ ալ օրենքեն վեր է։ Երբ եկեղեցական հարցերու անվան տակ տեղի կունենան մարդու իրավունքներու ոտնահարումներ, դատական ակտի կատարման խոչընդոտում, ապօրինի կարգալուծություններ, ֆինանսական չարաշահումներ կամ օտար պետություններու օրակարգեր սպասարկող գործողություններ, աշխարհիկ դատարանը լիովին իրավասու է քննելու գործը և արդար վճիռ կայացնելու։ Միջազգային փորձն ալ ցույց կտա, որ Ավստրալիո կամ Սերբիո մեջ կամ տարբեր եվրոպական երկիրներու մեջ աշխարհիկ դատարանները քննած են և քննարկած են եպիսկոպոսներու և պատրիարքներու կողմէ իրականացված ոտնձգությունները, պոպինգն ու տրամաշորտությունը, եկեղեցին չի կրնար ըլլալ պետություն պետության մեջ, իսկ հոգևորականը չի կրնար թաքնվել իր դիտողի ետին։ Այս ճշմարտությունը նոր չէ, այլ արմատացած է հենց Սուրբ գրքի մեջ։ Պողոս առաքյալը հռոմեացիներուն ուղղված իր թուղթի մեջ հստակ կսահմանե աշխարհիկ իշխանության և օրենքի դերը, կսե ամեն մարդ թող հպատակի ինքնիշխան իշխանություններուն, որովհետև իշխանություն չկա, որ Աստուծմե չէ։ Անիկա Աստծո սպասավորն է քեզի բարիք ընելու համար, իսկ եթե չարիք գործես, վախցիր, վասնզի սուրը զուր տեղ չի գրեր, քանի որ Աստծո սպասավորն է վրեժխնդիր ըլլալու և պատժելու չարագործը։ Հռոմայացիներ 13:1-4։ Երբ հոգևորականը կամ եկեղեցական ղեկավարը կխախտե օրենքը, ան կդառնա քաղաքացիական և քրեական պատասխանատու։ Պետական արդարադատությունը զուր տեղը ճակերտյալ սուր չի գրեր։ Անիկա Աստծո կողմէ սահմանված կարգն է չարիքը կանխելու և արդարությունը հաստատելու համար, առանց նայելու, թե մեղանչողը աշխարհական է, թե բարձրաստիճան հոգևորական կամ կաթողիկոս։ Ավելին, եկեղեցական բարձր դիրքը ոչ թե անպատժելիության արտոնակիր է, այլ ընդհակառակը, ավելի մեծ հրապարակային պատասխանատվություն։ Ինչպես Պողոսը կգրե և կպատվիրե Տիմոթեոսին, կսե մեղանչողներուն հանդիմանե բոլորին առջև, որպեսզի մույսներն ալ վախնան։ Առաջին Տիմոթեոս 5:20։ Սրբազան քողով մեղքերու և ապօրինությունները ծածկելը հակաքրիստոնեական է։ Հոգևոր աստիճան ունեցող անձի հրապարակային պատասխանատվության կանչելը կբխի առաքելական պատգամեն, որպեսզի եկեղեցին մաքրվի գայթակղություններեն, իսկ մույսերը զգուշանան անօրենություն գործելէ։ Իսկ երբ ինքը Պողոս առաքյալ կանգնեցավ աշխարհիկ դատարանի առջև, ան չամբարտավանեցավ, չհրաժարեցավ դատական գործընթացեն և իր հոգևոր կոչումը չօգտագործեց որպես վահան, այլ հպատակեցավ օրենքի արդար ընթացքին, ըսելով. «Եթե անիրավություն մը ըրած եմ կամ մահվան արժանի բան մը գործած եմ, չեմ հրաժարիր մեռնելէ, բայց եթե ոչինչ կա այն բաներեն, որոնցմով ասոնք զիս կամպաստանեն, նույնիսկ գայսրին կբողոքեմ»։ Գործք Առաքելոց 25:11։ Եթե մեծագույն առաքյալը պատրաստ էր աշխարհիկ օրենքի և գայսրի դատարանին առջև պատասխան տալ իր արարքներու համար, ապա ո՞վ է այն հոգևորականը, որ ինքզին կհռչակե օրենքեն վեր։ Ոչ մեկ դիտողոս կամ աթոռ չի կրնար մարդը բարձր դասել օրենքեն, արդարութենեն և պետականութենեն։ Աշխարհիկ դատարանին առջև պատասխանատվություն կրելը ոչ թե եկեղեցվո նսեմացումն է, այլ սուրբ գրային արդարության օրենքի քերագայության հաստատում։